Հակոբյան. Հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, ես շատ համառոտ կներկայացնեմ 2022 թվականի ֆինանսական ցուցանիշները ազգային անվտանգության համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը 2022 թվականի պետական բյուջեի նախագծով 11 միջոցառումների իրականացման համար նախատեսում է հատկացնել 42 միլիարդ 669 միլիոն դրամ։ Դալիճում լռություն խնդրում ենք պահենք։ 21 թվականի ճշտված բյուջեի համեմատ ավելացել է 8.7%-ով, որից 11.38 ազգային անվտանգության ծրագրին 6 միջոցառման իրականացման համար 38 միլիարդ 630 միլիոն դրամ։ Էլի ասեմ, 21 թվականի ճշտված բյուջեի համար ավելացել է 9.1%-ով։ 10.36 պետական պահպանության ապահովում ծրագրին 5 միջոցառում իրականացման համար 4 միլիարդ 38 միլիոն դրամ։ 21 թվականի ճշտված բյուջեով նվազել է 0.4%։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացվող 11.38 ազգային անվտանգության ծրագրի ծախսերը, որոնք ուղղված են ներքին և արտաքին սպառնալիքներից անձի հասարակության ու պետության անվտանգության ապահովման, իրենց մեջ ներառում են թե ընթացիկ, թե կապիտալ միջոցառումներին ուղղված ծախսային ուղղություններ։ Այսպես, ընթացիկ միջոցառումներ. Առաջինը 11.01 միջոցառում, հետախուզական, հակահետախուզական, ռազմական հակահեղափոխության, հանցագործների դեմ պայքարի և պետական սահմանի պահպանության գործունեության կազմակերպում, որի իրականացման համար 22 թվականին նախատեսում է ուղղել 26 միլիարդ 500 միլիոն դրամ։ 11.002 միջոցառում ազգային անվտանգության համակարգի ստորաբաժանումների համար դեօրյակի ձեռքբերում, որի իրականացման համար 22 թվականին նախատեսում է ուղղել 39 միլիոն 800 դրամ։ 11.003 միջոցառում հ տարածքում երկաթուղով իրականացվող միջպետական ռազմական փոխադրումների երկաթուղային կարաններում կատարվող սպասարկման ծառայություններ, որի իրականացման համար 22 թվականին նախատեսվել է 6 միլիոն դրամ։ 4-րդը 11.04 միջոցառում պաշտպանության բնագավառի այլ ծախսեր, որի իրականացման համար 2022 թվականին նախատեսում է ուղղել 12 միլիարդ դրամ։ Կապիտալ միջոցառումներ 31.001 միջոցառում ազգային անվտանգության համակարգի տեխնիկական հագեցվածության բարելավում նախատեսում է ուղղել 259 միլիոն դրամ։ 31.02 միջոցառում ազգային անվտանգության համակարգի շենքային ապահովվածության բարելավում նախատեսում է 1 միլիարդ 800 միլիոն դրամ։ Պետական պահպանության ծառայության կողմից իրականացվող 10.36 պետական պահպանության ապահովում ծրագրի ծախսերը, որոնք ուղղված են հատուկ պետական պաշտպանության ենթակա օբյեկտների անվտանգության ապահովմանը, իրենց մեջ նույնպես ներառում են թե ընթացիկ, թե կապիտալ միջոցառումներ։ Ընթացիկ միջոցառումները 11.01 պետական պահպանության ծառայություններ, որի իրականացմանը 22 թվականի համար նախատեսում է ուղղել 39 միլիարդ դրամ։ 11.02 միջոցառում դեօրյակի տրամադրում պետական պահպանության ծառայությանը, որի իրականացմանը 22 թվականի համար նախատեսում է ուղղել 1.9 միլիոն դրամ։ Կապիտալ միջոցառումներն են 31.02 միջոցառում պետական պահպանության ծառայության տրանսպորտային միջոցներով ապահովվածության բարելավում, որի իրականացմանը 22 թվականին նախատեսվել է 45 միլիոն դրամ։ 31.02 միջոցառում պետական պահպանության ծառայության տեխնիկական հագեցվածության բարելավում, որի իրականացմանը 22 թվականի համար նախատեսում է ուղղել 2.6 միլիարդ դրամ։ Եվ վերջինը 31.04 միջոցառում պետական պահպանության ծառայության շենքային ապահովվածության բարելավում, որի իրականացմանը 2022 թվականի համար նախատեսվել է ուղղել 67 միլիոն 700 դրամ։ Այսքանով պետք է ապահովենք ազգային անվտանգության կարիքները, ֆինանսական միջոցները։ Զեկուցավարտեցիք, պարոն Հակոբյան։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ։